այսօր իմ աշխատանքին, բայց ես էլ ունեմ, ես ամբողջությամբ ինչ որ ունեմ հանձրել եմ, ոչ մի կոպեկ չեմ ստացել։ Բայց ոնց ժողովուրդն ենց էլ ես ինչ տարբերություն։ Պարզապես ես մի քիչ աշխատող եմ, ապահովված եմ մի աննշան ձևով, գոնե ես երեխա չունեմ, դուրսական ուսանող չունեմ, յոլա եմ գնում, բայց ուշներ ինչ անեմ։ Ներքին, դու մտել են ներնում եկի, գալիս ան մտնի այդ յուղացների տունը, տեսնա ինչ վիճակ է դիմում, այդ երեխեքի ինչ են ուտում, ինչ հագնում ես ուտում։